Իսկ այսօր Երևանը խոսելու է մի շատ դարակազմիկ, ծամծմված, հազար անգամ քննարկված թեմայի մասին. Ինչու են տղամարդիկ դավաճանում կանանց, ինչպես նաև հաղորդման երկրորդ հատվածում կփորձենք պարզել, ինչու են կանայք դավաճանում տղամարդկանց և այսպես ինչու են ընդհանրապես դավաճանում, ինչու են տղամարդիկ դավաճանում կանանց. Ուրեմն դավաճանությունների պատճառները այնքան շատ են, որպեսզի մենք լրիվ լուրջ խոսենք, ես պետք է առաջ հերթին ասեմ, որ ամեն մի տարիքային խմբերի համար դավաճանության պատճառները տարբեր են, ասենք թե այն ամուսնությունների համար, որոնք սկսված են նոր և 3-4 տարիներ ամուսնության մեջ, այն ամուսնությունների մյուս խումբ ամուսնությունների 5-15 տարի և 15 տարուց բարձր ապրած իրար հետ ամուսնություն. Ուրեմն առաջի խմբի համար, երբ որ դեռ շատ ջահել են լինում, շատ երիտասարդ են լինում և չեն հասկանում, թե ամուսնությունը ինչ է առհասարակ, սկսվում է դավաճանությունը այն բաների պատճառով, որ աղջիկը լուրջ չի վերաբերվում, ասենք թե աղջիկա և տղայի կողմից, հա խոսեմ, լուրջ չի վերաբերվում նորաստեղծ ամուսնությանը, որովհետև ընդհանրապես նա ուզում էր իր ընկերուհու նման հարցի շորհակնել, երկրորդը, որ նա այդքան լուրջ չի պատկերացնում, որ ամեն օր նա պետք է ճաշ պատրաստի, ամեն օր նա պետք է կենցաղով զբաղվի և նա չի բավարարում իր ամուսնուն։ Ամուսինը սկսում է դավաճանել այն բանի, այսքան ինչից է սկսվում ամուսնու դավաճանությունը, հա։ Ամուսինը շարունակում է շփվել իր ընկերների հետ, նա էլի չի կարևորում իր ընտանիքի, ասենք թե որ դերային իր դերը պետք է փոփոխվի, նա բոլորովին նոր դեր պետք է կատարի, դա իհարկե վերաբերում է և աղջկան։ Հետո գալիս է նաև այն մի բանը, որ գումարային հարցերը, հա, չի կարողանում… Գումարային հարցերը կապ ունի դավաճանության հետ։ Հա, որովհետև երբ որ ամուսինը չի կարողանում գումար բերի, ճիշտն ասած, առհասարակ շատ պրոբլեմների հիմքում գումարն է դրված, երբ որ ամուսինը չի կարող համապատասխան ձևով ապահովել ընտանիքը և կինը բավարարված չի լինում, սկսում է վրան խոսել, տղամարդը չի կարող մնալ այդ միջավայրում, որտեղ որ նա ընդունված չի և հասկացված չի, և նա սկսում է դուրս գալ, հիմքը դավաճանության դա է, չէ, լավ կյանքից մարդ չի գնում։ Հասկանալի է, ես շարունակելով այդ թեման, շատ հետաքրքիր միտումներ կան, դե ես պրակտիկ հոգեբան եմ, չէ, ամեն օր մարդկանց հետ եմ աշխատում, այդպեսեք, երբ որ կինը իրան պահում է վերևից տղամարդու մոտ, երբ որ նա չի ընդունում և չի հարգում իր ամուսնուն… Այո, տղամարդիկ ներքևից են նաև ծիրուսից են Երբ որ կինը դավաճանությունը իր նկատմամբ, ինքը սեփական ձեռքերով կառուցեց, այսինքն անընդհատ դժգոհելով, անընդհատ ասելով, դու ոչ մի բան չես կարող, տես Կարինը ինչ լավն է, Վազգենը ինչ լավն է, դու ոչ մի բան ես… Համեմատություն… Այո, եմ գնում է տղամարդը այն կնոջ մոտ… Հիմա եկեք ես հաղորդման շրջանակում, Արտակ ջան, ես հաղորդման շրջանակում, կանանց, մի փոքրիկ ասենք, սիրելի կանայք, սիրելի կանայք, դուք պարտավոր եք ձեր ամուսնու հետ ձեռք-ձեռքի տված հաղթահարել պրոբլեմները, ոչ թե ամուսնուն հետևից կացով խփել այդ պրոբլեմների մեջ։ Բալանսը պահեմ ես, ես մի բան ասեմ, որպիսի ես իմ խոսքի մեջ բալանսը պահեմ, հիմա ասեմ ինչ են դավաճանում, ասենք թե տղամարդը, որ դավաճանում աստեղ մենք խոսեցինք, որ կնոջ, որ բալանսը ես որ պահեմ, տեսեք մենք հիմա ունենք մի հատ բոլորովի նոր ե ինչ է դավաճանում տղամարդը, որովհետև ունենալ սիրուհի, դա հավասարվում է ունենալու ա, լավ մեկենա, լավ, այո, լավ հերախոս, հասկանում եք, չէ, միրոպե, չէ, ստեղ անբավարարվում, դուք տվեք ես վերջանում, ես մի հատ բան անեմ, դա իմ սեփական հետազոտությունը, այսինքն տղամարդը, երբ որ սկսում է պատկանել ինչ-որ մի սոցիալական խմբի, նա այդ սոցիալական խմբի դերակատարողն է դառնում, որտեղ մեքենա, հերախոս, այդ բոլոր բաների հետ միասին, նա պայման պետք է ունենա սիրուհի, նա կարող է երջյուի, նա կարող է երջյուի, նա կարող է երջյուի, նա կարող է երջյուի ուզում դավաճանի, բայց դա իր պատկանալությունն է արդեն երկչուի մարդ, նարջկայի խոսկը, ինչով որ կինը, խելացի կինը, բոլոր կանացի դերակատարումները
ճիշտ ժամանակին սիտուացիայի մեջ պետք է կատարի, այսինքն իսկ եթե այդ փորձը չունի կինը, նա ինչ խնդիր ունի սովորելու, դա սովորելու խնդիր չի, դա կարող է ավարտել ուսուցիչ, դա նա պետք է հետաքրվի, նա պետք է գնա, դա իտոգում կնոջ զարգացումն է, իտոգում ամենաբարձր կանայք դա գեյշաներն են, չէ, կան կանացի կերպարներ կան, որոնք շատ բարձր են իրենց, եւ սեռական առումը, որը որ ասեց, հա, նարան, եւ գիտելիքների առումով, եւ շատ առումներով, այսինքն եթե կինը ձգտում է եւ տղամարդը զարգանալուն, սովորելուն եւ դաստիարակվելուն, իրար չեն դավաճանի։ Շատ լավ, ես մի այսպեսի հարց եմ ուզում տալ, մենք այսքան կարելի է այնքան բան ես ուրացված, ես ուզում եմ ասեմ հետևյալը, որ եթե մենք սովորենք ճիշտ սիրել, մենք երևի երբեք իրար չենք դավաճանի, եւ չենք դավաճանի ոչ մեր ընկերներին, ոչ մեր հայրենիքին, ոչ մեր կողակիցներին, ոչ մեր ամուսիններին, ոչ մեր կանանց, ոչ մեր երեխաներին, եւ ոչ էլ մեր ապագային դրանից հետո։